փոփոխություններ խոստացել եք նաև բյուջեում։ 23 թվականի պետական բյուջեի նախագիծը քննարկումը խորհրդանում գրեթե ավարտվում է, դուք խոստացել եք, որ առաջկայում կլինի նոր ծրագրային բյուջե։ Ինչ է փոխվելու։ Բյուջեի ծավալը թե մոտեցումներն են փոխվել։ Առաջին հերթին մենք պետք է ընդունենք իրականությունը։ Դուք մենք պետք է ընդունենք այն բյուջեն, որ մենք կարող ենք իրականացնել։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ ավելացնենք բյուջեն, բերենք նոր տեղերից նոր գումարներ, դա կարևոր է։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ ներգրավենք մասնավոր սեկտորը, մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր բարարները զգան, որ իրանց գումարները ճիշտ են ծախսում են, ճիշտ գրում են, և էլի այդ գումարը մեծացնենք, բայց մի բան պետք է անենք։ Իրականությունը առաջին կարևոր քայլն է։ Մեր հնարավորությունները պետք է համապատասխանեն այն, ինչ մենք պլանավորում ենք, որտեղ մեր հնարավորությունները և մեր պլանավորումը չի համընկել միջև հետ։ Մենք արել ենք շատ բաներ, համասկանում, դա պետք կաներ, որտեղ մենք պետք է զարգանանք, պետք է անպայման պահենք մարդկանց Արցախում։ Երկրորդը, մենք պետք է հասկանանք, որ ամեն օր մենք ունենք իրավիճակ, որ մեր հարևան երկիրը ամեն ինչ անելու է, որ մենք տաբեր ձևով վնասներ կերենք, կամ չկարողանանք անենք մեր գործ աշխատանքը, այդ կողմից մեր իհարկե այդ իրավիճակը պետք է ունենանք։ Երրորդը, մենք պետք է անպայման գնանք ոչ թե հոդվածներով բյուջեի, այլ պրոյեկտային, և ոչ թե ուղղակի փող բաժանելու, այլ փողը ծախսելուց հասկանանք ինչ արդյունքներ ենք ստանալու, և այդ արդյունքները ոչ թե չափով դրա կարևոր, ոչ թե որտեղ արդյունք կարող լինի ոչ թե մենակ հաշվային, այլ և մտնորդ փողը, բայց պետք է անպայման միշտ արդյունքները պիտի չափանիշները դրվեն միջև պրոյեկտը սկսելը, ոչ թե վերջում։ Փոփոխությունների թեման շարունակենք։ Արցախում օրակարգում էր սահմանադրության փոփոխության հարցը, նախաձեռնել էր հանրապետության նախագահը, ձեր նշանակումից հետո հայտարարվեց, որ փոփոխությունների կարիքը այս փուլում չկա, դուք ինչ կարծիք ունեք դրա մասին։ Առաջինը, մենք ապրում ենք յուրահատուկ իրավիճակում, ռազմական դրություն է, և մեր սահմանադրությունը պետք է լիովին ապահովի մեր կառավարման էֆեկտիվությունը։ Երկրորդը, ես վստահ եմ, որ մարդիկ պետք է հարգեն համայնությունը, դա ամենակարևոր օրենքն է, որի նկատմամբ մենք պետք է ունենանք հարգանք և հասկացողություն, որ դա մենակ թղթի վերագրած չի, այլ այն օրենքն է, որ մեր կյանքն ապահովում ամեն օրվա։ Երրորդը, ես վստահ եմ, որ այդ գործը պետք է շարունակվի և արվի ինչքան կարելի արագ, բայց անպայման, որ և ազգային ժողովի կուսակցությունները, և ազգային ժողովից դուրս կուսակցությունները, և հասարակական կազմակերպությունները, և կառավարությունը պետք է նստեն մի սեղանի շուրջ, պայմանավորվեն ու աշխատեն իրար հետ միասին, ոչ թե իրար դեմ պայքարելով, դարձնեն սա կարգացված ինչ-որ մի հատ խնդիր։ Ի դեպ, սեպտեմբերի 10-ը Արցախի համար առանձնանում է մի քանի առումով. Նախ անկախության հանրաքվեի օր էր, հետո սահմանադրության ընդունման օր և վերջում նաև մարդու իրավունքների միջազգային օր։ Այդ բոլորը այսօր շարունակում են ազդիական մնալ։ Անկախություն, սահմանադրություն, մարդու իրավունքներ։ Առաջին հերթին ուզեմ բոլորին շնորհավորեմ, իսկապես դեկտեմբերի 10-ը կարևոր օր է։ Ես ուզեմ ցանկանալ, որ մենք իսկապես հասկանանք այն մենք մեր առավելությունները մենք ունենք, որ մենք շատ անգամ չենք հասկանում, որ մենք ապրում ենք երկրում, որը կարող ճանաչված չի, բայց մենք ունենք պետություն, մենք ունենք համալրություն, մենք ունենք հնարավորություն մեր երեխեքին տալ կրթությունը պահպանելով մեր հայկական արժեքները, և դա մենք ամեն ձևով պետք է պաշտպանենք։ Մարդը, որ կարա իր գիտելիքներով, իր աշխատանքով փոխի իրականությունը, դա միակ մեր առավելությունն է մեր հարևան պետության հետ համատած, որտեղ մենք չունենք ոչ նավթ, ոչ գազ, մենք ունենք տաղանդավոր մարդիկ, որոնք պետք է իրար հավատան, իրար հետ համագործեն, իրար հետ կերթեն նոր պատմության էջը Արցախի և հայկան աշխարհի։ Այն ինչ որ կատարվում Արցախում, այն ինչ որ մենք անելու ենք ստեղ, փոփոխությունները, որ պետք է մենք իրականացնենք, այն պայքարը, որ մենք տանում ենք և վստահ ենք հասնելու ենք հաջողության։ Արցախ գալուց ի վեր դուք նշել եք, որ դա հենց ձեր գլխավոր նպատակն է, ձեր գլխավոր ծրագիրն է, Արցախը դարձնել օրինակելի մոդել, Արցախը հասնել մի այնպիսի մակարդակի, որ դառնա օրինակ շատերի համար։ Շատերը այն կարծիքին են, որ սա Ռուբեն Վարդանյանի հերթական, այսպես ասենք, պրոյեկտներից մեկն է։ Ոմանք գոհ են, որ եկել եք Արցախ, ոմանք դժգոհ են,
բայց բոլորն էլ գիտեն, որ ձախողումը, ձեր ձախողումը իրենց համար դինելու է ճակատագրական։ Այդ ձախողման գինը որն է լինելու Ռուբեն Վարդանյանի համար, դա շատերը չեն պատկերացնում։ Այս որոշումը ես կայացրել եմ լինելով հաջողված մարդ, որ նարություններ ապրելու աշխարհի ամեն երկրում։ Բայց ես իմ համար հասկացել եմ մի բան, եթե ես իսկապես ուզում եմ ինձ հարգել, եթե իսկապես ուզում եմ, որ իմ երեխաները հայ մնան, ես պետք է ամեն ինչ անեմ, որ Արցախը մնա անկախ եւ հայկական, որովհետեւ ես դից դուրս չեմ գալու, մինչեւ մենք Արցախը չդարձնենք այն տեղը, որտեղ մարդիկ կարան ապրեն հանգիստ եւ անվտանգ։